Պաշտոնական Մինսկը պահանջում է արագացնել իր թեկնածուի Ստանիսլավ Զասի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար նշանակելու հարցը։ Բելարուսի արտգործնախարարության խոսնակ Անատոլի Գլազը նշել է, որ արդեն երկար ժամանակ ՀԱՊԿ-ը աշխատում է առանց գլխավոր քարտուղարի։ Իրավիճակը նպաստավոր չէ կազմակերպության համար և պահանջում է շուտապույտ կարգավորում։ Գլազը պնդել է, որ անցած տարի Աստանայում և Սանկտ-Պետերբուրգում տեղի ունեցած գագաթնաժողովներում ՀԱՊԿ-ի անդամ երկրների ղեկավարները պաշտպանել են Բելարուսի թեկնածու Ստանիսլավ Զասի նշանակումը։ Նա 5 երկրների մայրաքաղաքներում հանդիպումներ է ունեցել այդ երկրների ղեկավարների հետ, բոլորը նրա թեկնածությունը պաշտպանել են։ Նա ասել է, թե Հայաստանի խորհրդարանական ընտրությունների հետ կապված ըմբռնումով են մոտեցել, որ Հայաստանի վարչապետը հնարավորություն չի ունեցել հանդիպելու Բելարուսի թեկնածուի հետ։ Մենք ակնկալում ենք, որ հայկական կողմը արդեն մոտ ապագայում կհայտնի այդ հանդիպման հնարավոր ժամկետների մասին, ասել է Գլազը։ Հույս ունենք փոխըմբռնում գտնել։ Միջազգային ռազմաքաղաքական կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնը հյուրանոցի համար չէ, որը կարելի ամրագրել, նույնիսկ եթե որևէ հնարավորություն չկա դրանից նորից օգտվելու համար, ասել է Բելարուսի արտգործնախարարության խոսնակը։ Նշենք, որ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնը թափուր է անցած տարվա աշնանից։ Այդ պաշտոնը զբաղեցնում էր Հայաստանի ներկայացուցիչ Յուրի Խաչատուրովը։ Թավշյա հեղափոխությունից հետո նրան ևս մեղադրանք առաջադրվեց մարտի 1-ի գործով։ Երևանը հետ կանչեց Խաչատուրովին, բայց քանի որ ռոտացիոն կարգով Հայաստանը ՀԱՊԿ-ը նախագահելու է մինչև 2020 թվականը, ուստի պաշտոնական Երևանը պնդում է, որ մինչ այդ ժամկետի ավարտը ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը պետք է լինի Հայաստանի ներկայացուցիչը։